катерами. Люди здесь все приветливые. Մարդիկ այստեղ բարեհամբույր են, ինձ այստեղ շատ դուր է գալիս։ Երկրորդ անգամ եմ արդեն։ Երեկվա դեպքերի հենց կենտրոնում ենք եղել։ Ոստիկանությունն ու անվտանգությունը բավարար են, այնպես որ լավ ենք զգում։ Ինձ համար ոչինչ չի փոխվել։ Ընկերներ ունեմ Վրաստանում, Ադրբեջանում, Աբխազիայում եւ Ռուսիայում։ Ինչու պետք է չայցելեմ ընկերներիս։ Քաղաքական մակարդակով շատ բան կարող է կատարվել։ Мало ли что там на политическом уровне происходит. Только вчера приехали. Երեք ենք եկել, ցերեկը հանգիստ է, գիշերը դեռ չգիտենք նորից ինչ կլինի։ Երեկու ժամի ենք տեղ հասել, կասեմ, որ հասարակ ժողովրդին դա պետք չէ։ Կան մարդիկ, ովքեր դրա վրա փող են աշխատում։ Հետագայում կարող է հասցնեն նրան, որ ձեր երկիրն ավելի քիչ զբոսաշրջիկներ կան, իհարկե դա վատ է։ Երեկ կար, այսօր չկա։ Թբիլիսիի կյանքը ոչնչով չի փոխվել։ Հարազատներն այո, զանգում են, անհանգստացած են։ Լրատվամիջոցներում ինֆորմացիան շատ է։ Ամեն ինչ արագ խաղաղվեց, Թուրքիայի նման չէր կամ ինչպես մեզ մոտ Ուկրաինայում շաբաթներով ու ամիսներով։ Արագ հանդարտվեց, կեցեք։ Мы практически ничего не заметили, почему? Փաստացի մենք ոչինչ չենք նկատել, ինչու, որովհետև այստեղ բոլոր մարդիկ այնքան կամեցող են, ստացվում է ամեն ինչ տեսել ենք միայն համացանցով արդեն երեկոյան համարում ցնցված էինք, որովհետև փողոցներում ոչ մի վտանգ չկա։ Մարդիկ միշտ պատրաստակ ամեն օգնել, ուղեկցել, եթե մոլորվենք քաղաքում, առաջին անգամ ենք եկել ու հիացած ենք Թբիլիսիով ու այստեղ ապրող մարդկանցով։ И от людей, которые здесь живут. Мы вне политики. Մենք քաղաքականությունից դուրս ենք, զբոսաշրջիկներ ենք, որ վայելում ենք այս գեղեցկությունը։ Ինչ արած կյանքն այդպիսին է, ամեն օր ինչ որ բան է կատարվում։ Անձամբ ես քաղաքականությունից հեռու եմ։ Но лично я вне политики. Всё это, конечно, неприятно. Люди Այս ամենն իհարկե տհաճ է, մարդիկ պետք է խաղաղ ապրեն ու քաղաքական գործիչները չպետք է խանգարեն հասարակ մարդկանց ապրել, ուղղակի ապրել։ Կյանքը կարճ է եւ պետք է ամեն օրն օգտագործել։ Քաղաքական գործիչները մեզ խանգարում են ամբողջ աշխարհում, ոչ միայն Վրաստանում, նրանք խանգարում են ապրել նորմալ մարդկանց։ Նորմալնը լյուդյան։ Я нова политика. Ես քաղաքականությունից դուրս եմ։ Вне политики. Ну мы не политик нас не касается ситуация. Քաղաքականությունը մեզ չի վերաբերվում։ Այս իրավիճակը եւս նույնն է Աբխազիայի եւ Օսիայի ճանաչումը հիմարություն է։ Признание Абхазии Осетии был вспомнен. Երեկ ենք եկել, առավոտյան իմացանք, որ գիշերն այստեղ անկարգություններ են եղել, իհարկե տխրեցինք, բայց կարծես հանգիստ է, ասացին անվտանգ է զբոսաշրջիկների համար ու դուրս եկանք զբոսնելու։ Դա մեզ չի վերաբերում, քաղաքականությունից հասկանում ենք, բայց փորձում ենք չմիջամտել ու գնահատական չտալ այլ երկրում քաղաքական իրավիճակին։ Նույնիսկ չենք էլ իմացել, չենք նկատել, մեզ ընկերները պատմեցին այսօր, մենք զբոսնում ենք, ոչինչ չկա, ամեն ինչ հանգիստ ու խաղաղ է, շատ է դուր գալիս քաղաքը։ Ոչինչ նրանց է գորը։